Եղվար Ավագյանը Համո Սահյանի անվան գրադարանի մեծ բարեկամն է և պարգևատրվել է Համո Սահյան ոսկե մեդալով։ Խնդրեմ, Անահիտ Նավասարդյան։ Իմ լեռնաշխարհ։ Աչքերս փակ են, աչքերս փակ են, բայց ձեզ եմ տեսնում։ Իմ հայոց լեռներ, իմ լեռներ հպարտ, անսահման սիրով ձեզ եմ երազում, իմ անուրջների տեսիլներ անպարտ։ Այրվում է սիրտս գգվանքից անդարձ, ես ոտաբոբիկ բարձրանում եմ վեր, մինչ գագաթ հասա ոտքով արյունված, ես էլ լեռնացա, իմ հույսի լեռներ։ Անսահման հույզից նորից խենթացած, ցրիվ մտքեր են ճամփեքիս այսօր, ձեր լույսի համար միշտ իմ սիրտն է բաց, ձեզ մոտ են բերում քայլերս բոլոր։ Ուր էլ գնում եմ, ձեզ եմ հանդիպում։ Վիշտս քողարկում լանջերում ձեր թավ, իմ հեռուներից ես ձեզ եմ գրկում, հայրենի լեռներ, բռնել եք շուրջպար։ Սարի ծաղիկներ, իմ երգն էլ երգեք, չէ՞ որ դուք գիտեք մեղեդին իմ լույս, որ բոցկլտում է տաք ու արնավերգ, իմ հայոց լեռներ, ամրոցներ հոգուս։ Որքան գերող եք կախարդանքով ձեր, ես ոնց թաքնվեմ ձեր հմայքներից, ամպերը գրկած սրբազան լեռներ, հսկաներ հայոց հավատքի ամբից։ Միայն թե վերջին հույսից չուշանամ, նազուկ հովերին չմնամ կարոտ, թող տենչանքներս լեռներում մնան և անգայտ անցնեմ ճամփեքը քարով։ Ցավի բովում է երկիրս անկար, անզորությունից իմ սիրտն է մարում, ես էլ մի ծաղիկ ափերում ու տար, ասեք, մի ծաղկով ոնց բերեմ գարուն։